欧巴欧欧巴啊啊，真怕这个呢。Ա ա ջանես, ռաբիզը մզս նմա։ Արա, տխրության աստված, հետ ռաբիզը անջիտի տեսով այկ է։ Արա, բարև, տաբոր։ Տաբորը տատմերը տա, հասկցար։ Էմանուել Ադեբայոր, շատ կոնֆլիկտային է։ Տապոր, ես կասեի, ահա որ տապոր, Արսենալից թռավ Սիթի, հետո էլ Ռեալ։ Արա, լավ, թողելա, թողելա, դու ենա, սախի եկա Ռեալ, որպեսզի դառնամ չեմպիոն։ Ай, арас ёқ мата. Ара ёжан, морац е та мен инчи чемпионизм чика. Морац е онцор эмин морацом евротесила. Лев, чика чика, гоне чемпионе лига. Ай, ара натури. Ара ёжан, дозилин мастига кцелус катена чемпионе лига честена. Лав херик хаза берет бацес, кан тенам лалагрогнер нуле. Ара лалагрогнер. Լավ, թողես, թողես, եկեք, արխային, թողելա, եկեք, արա, լավ, ույա։ Ուրեմն սա մեր նորեկն է, գույնից հուշ չլնեք, Ադեբայոր սկսիր ունակություններդ։ Ո, տավար, կայնի, անասուն, կայնի, գնդակով ունակություններդ, գնդակով։ Արա, դե, արա, դե, խկ։ Ara vas bazel ara. Ara naturi khonoman tapor megelen aghchik der ara. Ara naturi du lavnes dzets. Snavits eto kese aselvem taporcho. Ara bazel ara. Bazel, bazel.